Հայերեն ապրելու համար վարդի պես բացվել է պետք, սարի մեղմ հովի պես շրշալ, արտի պես ծփալ է պետք։ Փոթորկվել օվկիանի նման ու ժայթքող լեռան պես թնդալ, շրխկան կայծակի նման հայերեն խնդալ է պետք։ Հայերեն ապրելու համար մայրական համբույրից արբել, հայրական ապտակից տակ-տակ հայերեն դաղվել է պետք։ Շիկացած արևի սիրուց ճաք տվող նռան պես պայթել, մեղվի պես անխարդախ, անդավ հայերեն խայթել է պետք։ Հայերեն ապրելու համար պանդուխտի կարոտից մաշվել, կռունկի աչքի պես զուլալ արցունքով թացվել է պետք։ Մոլորված խաչքարի նման հայացքը ճամփեքին հառած, տան շեմին ծվարած մոր պես հայերեն հալվել է պետք։ Հայերեն ապրելու համար հրեղեն շանթի պես շողալ, հորդաբուխ հեղեղի նման հայերեն խենթանալ է պետք։ Անսասան լեռների նման իրարու ուս-ուսի տված, վայրահաչ հողմերի դիմաց հայերեն բերթանալ է պետք։ Հայերեն ապրելու համար մռնչալ առյուծի նման, հայկյան հաղթաղեղից թռած նետի պես շառաչել ուժգին, տիրական արծվի նման թևերը Մասիսին փռած, մայր մտնող արևի պես լուռ հայերեն հանգչել է պետք։